Ողջունում եմ ձեզ Սիմոնյան Post YouTube-յան ալիքի հարգելի հետևորդներ։ Այսօր զրուցելու եմ հասարակական գործիչ, քաղաքական գործիչ, պատերազմի մասնակից Մանուել Մանուկյանի հետ, բայց մինչև մեր զրույցը սկսելը պետք է խնդրեմ ձեզ, որպեսզի հավանեք այս տեսանյութը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որովհետև ես գրեթե ամենօրյա ուրեմն կտրվածքով հարցազրույցներ եմ անում տարբեր մարդկանց հետ եւ իհարկե գրեք ձեր մեկնաբանությունը, ձեր կարծիքը հետաքրքիր կլինի այն թեմաների վերաբերյալ, որոնք մենք այսօր կքննարկենք։ Բարև ձեզ Մանուել։ Բարև ձեզ։ Մանուել, այսօր տեսանք, որ քաղաքացու վրա թքած պաշտոնյան ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ով ձեզ դատի է տվել, քաղաքացուն հայոյեց, ես չեմ կարող այդ հայոյանքը մեջ բերել, փողոցում հաճախ օգտագործվող է եւ կոչվում է խլեշ։ Շատ լավ գիտեք ինչի մասին է։ Հայոյել է լավը։ Մարդու սրբությանն է կպել, հասկանալի է, ուսել են բոլորն էլ կարծում եմ։ Երբ որ քաղաքացին է հայոյում, ես իհարկե հայոյանքը չեմ արդարացնում, երբեք պետք չի հանրային շփումներում օգտագործել հայոյանքը, բայց պետական պաշտոնյան պետք է այնուամենայնիվ մնա ինչ որ բարձրության վրա, հա, ինչ եք կարծում, նորմալ է, երբ որ տղայական է, տղամարդավարի է, երբ որ հայոյանքին հայոյանքով է պատասխանում, թե այնուամենայնիվ պետական պաշտոնյան պետք է ամեն ինչից վեր լինի։ Տեսեք, դա նրա հետևանքն է, որ երբ որ առաջի անգամ մարդու վրա թքում է, ու որից հետո հետևանքներ չի ունենում, բնականաբար շատ հանգիստ հաջորդ անգամ կարա հայոյի, մի ուրիշ անգամ կարա լրիվ, չգիտեմ ինչ անի, սա անպատժելիության հետևանք է, սա պաշտոնի դիրքը, չափը չգիտակցելու հետևանք է, այո, դա իրենք քանի որ փողոցային խուժան են, իրենք պաշտոններին նստան 7-8 տարի ղեկավարին, էլի չփոխվան, որովհետև դա իրենց էության մեջ է, հասկանում եք, կան մարդիկ, ովքեր կարող է չունեն, չեն իմանում, չեն հասկանում, բայց գոնե այդքան ղեկավարելուց հետո, այդքան սխալներից հետո մարդ իր մեջ կամք է գտնում, փորձում է իրան շտկել, փոխվել, այս անձնավորությունները ավելի ու ավելի են հղպանում, հղպացել են տարիներ շարունակ, հիմա ավելի են հղպանալու, հասկանում եք, որովհետև իրենց ոտները, այսպես ասած, գետնից կտրվել է եւ իրենք փողի, իշխանության, ազդեցության տակ ամեն ինչ իրենց թույլ են տալիս։ Բայց չեն հասկանում, որ այս կյանքում այդ փողն էլ, այդ իշխանությունն էլ ժամանակավոր բնույթ է կրում։ Վաղը թող իրենք մտածեն, եթե իրենք չլինեն ղեկավար, իրենք ի վիճակի են այդ հանրության մեջ շրջելու։ Ինքը այսօր հասկացանք ախրանիկներով, ոստիկաններով, հո դա իր սեփականությունը չի, քանի տարի պետք է տենց ապրի։ Հետո ինքը որ աճ ու ձախ նեղացնում է մարդկանց, հայոյում է, վիրավորում է, դատի է տալիս։ Լավ, այդքան վատություն, որ աճ ու ձախ անում ես մարդկանց։ Վաղը դրա հետևանքները հասկանում ես, միթե կարելի է այդ ձևի ամեն մեկին անպարկեշտ բառերով, լկտի բառերով, դա էլ քիչ է, մի հատ էլ կանգնելա Արցախի համար ոչ կռվելա, ոչ արյունա թափել, ոչինչ չունի արած, կանգնելա ասում է, մենք Արցախը ճանաչում ենք Ադրբեջանի կազմում։ Բայց դու ով ես։ Դու քեզանից ինչ ես ներկա, դու ինչ ունես Արցախի համար արած, որ ճանաչում ես Ադրբեջանի կազմում։ Դու ով ես, որ այսօր եկել ես Մոնթեի գործը, Վազգենի գործը, հազարավոր կռված տղերքի գործ։ Երբ որ դու անգամ մի պատերազմի չես մասնակցել, քո ղեկավարի հետ միասին։ Ձեզ ով է այդ իրավունքը վերապայել հայ ժողովրդի անունից, այդպիսի հայտարարություններ անել։ Ով է այդ իրավունքը տվել, ոչ մեկ։ Հասկանում եք, այսպիսի սրբապիղ հայտարարությունից հետո, այսպիսի դավաճան, եւ սա պետք է նաեւ օրենքով ամրագրված լիներ, որ կյանքում հորեյուցե մեկը իրավունք չունի այդպիսի հայտարարություն անել։ Սա պետական դավաճանություն է։ Ես այդպես եմ որակում, սա կոնկրետ երրաբլուրը ուրանալու կոչ է։ Սա բոլոր հերոս տղերքի ուրանալու կոչ եմ համարում ես։
Այդ մի վիդեո տեսա, այդ մինչև այդ հայանքները այդ քաղաքացին, որի անունը եթե չեմ սխալվում Միքայել է, մոտեցավ եւ ասեց զրուցենք, որի մի պատասխան Ալեն Սիմոնյանը ասաց ես քո հետ զրուցելու բան չունեմ, իր թիկնապահներին էլ հրահանգեց տարեք սրան էստեղից։ Ես էլ շատ մարդկանց հետ ունեմ գաղափարական տարաձայնություններ, հա, բայց երբ որ օրինակ ինչ որ մեկը մոտենա ինձ ասի զրուցել, ես երբեք չեմ ասի տարեք սրան էստեղից, քո հետ խոսալու բան չունեմ, քո հետ զրուցելու բան չունեմ։ Ի վերջո Ալեն Սիմոնյանը նաև այդ քաղաքացու վճարած հարկերից է իր աշխատավարձը ստանում։ Ինքը մենակ ԿՊԱ-ականների ազգային ժողովի նախագահը չէ, ինքը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահն է, եւ ինքը պետք է բոլոր քաղաքացիների առաջ հաշվետու լինի։ Այս ագրեսիան, ուզում եմ հարցնել, այս ագրեսիան որտեղից է, օրինակ Նիկոլ Փաշինյանը արցախցի կնոջ հետ է այսպես բուռն վիճաբանության մեջ մտնում, մեղադրում, անպարկեշտ բառեր ասում փախածների եւ այլն, Ալեն Սիմոնյանը այս քաղաքացուն, ինչ են այս մարդիկ այսքան լարված, այսքան ագրեսիվ։ Բացատրեմ Կոյրուն ջան, հիշում ես 2018-ին, երբ որ իրենք փողոցներ էին դուրս գալիս, ամենուրեք իրենց գրկում էին, նկարվում էին, հասկաս այս իրավիճակից մարդկանց խաբեցին, մարդկանց երեխեքին սպանեցին, երկիրը հանձնեցին, ամեն օր խաբեցին, ամեն Աստծո օր այս ժողովրդին խաբեցին, այն մեկը կուլ տվեցին, այն մեկը կուլ տվեցին, լավ է ժողովուրդն էլ ի վերջո ինքը իրան էլ խաբեց, ասես դե չէ էլի երևի իրոք լավն են, քանի տարի շարունակ մարդիկ իրենց խաբելով ուզում էին հավատային այս մարդկանց, հավատ կար այո իրանց հանդեպ, բայց եկավ այնքան արեցին, այնքան լցրեցին, այնքան սրբապղծություններ արեցին, կարմիր գծեր անցան, չենք ասում լավ լափել էին, մի երկու բան կերել էին, եղավ ժողովրդի ասացին ով էլ նստի ուտելու է, դրանից չենք խոսում, էլի թող ինչ որ բաներ ուտեին, կերել էին, բայց մարդկային կյանքեր, Արցախ, Արարատ սար, հələ պատկերացրու, խորհրդանիշներ, Սուրբ եկեղեցու վրա հարձակում, ընենց կարմիր գծեր են տրորում, ու այսօր իրանց համար անսովոր է, երբ որ իրանք փողոց են դուրս գալիս, իրանց հուքումուր են տալիս, հասկանում եք, այսինքն իրանք դժգոհում են, ին վրա են մունատ գալիս, Պողոսի, Պետրոսի, մեղքը մեր մեջ են փնտրում, կամ այդ քաղաքացու մեջ են փնտրում, նրան են ուզում խեղդեն, ճնշեն, չգիտեմ, վիրավորեն, մտածում են, թե պրոբլեմը այդ քաղաքացու մեջ է, Ալեն Սիմոնյանին ասել եմ, Նիկոլին ասել եմ, նորից եմ ասում, հանրային ձևով իհարկե, ձեր մեջ է այդ պրոբլեմը, մարդկանց մեջ չի, հասկացեք, դուք եք դրա մեղավորը, որ այս իրավիճակում եք հայտնվել դուք այսօր 7 տարվա մեջ, 8 տարվա մեջ տես ինչքան լեգիտիմ էին, ինչքան սիրված ու ինչ են եկել արել, որ փողոցում Նիկոլ Փաշինյանը իջնում է աշճաններով, բարև է տալիս իր ախրանյայով, վերջի լավ վարչապետ է, ժողովուրդը համատարած առհամարում է, ես այդ տեսանյութը տեղադրել եմ, իր բարևին չի արձագանքում, իրա վարչապետ հալով առհամարված է, ես հասարակ քաղաքացի ուզում ես մարջով գնանք, այդ էսկալատորներով նորից իջնեմ, կամ դու, կամ բարև տանք ժողովրդին, մարդիկ սաղ մեզ բարև է։ Նիկոլ Փաշինյանը չէր բարևում, բացառապես ոչ մեկ չէր բարև, ինքը ցինիկի պես բարև ձեզ, պատոշ արե, մտնում է մետրոյի մեջ, երիտասարդ տղա, նստում է կողքը, այդ տղեն մի հատ ուշադրություն էլ չի դարձնում վրեն, դա վարչապետ է վերջի վերջո, հասկանում ես ինչքան է իջացրել իրան, որ վաբշե առհամարած ունի, բուկլետը տալիս է, ոչ մեկ չի վերցնում, ինչքան են առհամարել իրան, ինչքան ինքը բայց պատոշի պես էլի հելնում է, ուզում է փնտրի գտնի մի քանի մարդ իրան հարմար, որ կարանա ինչ-որ կադրեր նկարի, տեսանյութեր նկարի ու փորձի Facebook-ում իր ֆեյքերով, իրանց այդ ալգորիթմներով ինչ-որ արհեստական աշխարհ ստեղծեն, լավ է իրանց մեջ մեկը լուրջ չկա, որ ասի լավ է ստով, էս ֆեյքերով, էս ամեն ինչով, մենք ինչքան ենք պայելու, մտի նույն այդ դրա հիմնավորումն ու փաստերն էլ ասեմ, նայի Facebook-ում իրանց տիրույթը, ու մտի TikTok, մտի Instagram, մտի YouTube, տես իրեն աջակցող գրեթե չկա, 99% իրեն վիրավորում են։
Բայց Facebook-յան աշխարհում ինքը ամբողջ ցելը դրել է Facebook-ի վրա եւ այնտեղ իր fake օգտատերերով իր համար ստեղծել է արհեստական դրական միջավայր։ Ու դա է պատճառը, որ իրենք այսօր նաեւ նյարդայնանում են։ Բա հեշտ բան չի էլի։ Քեզ ասենք վիրավորեն, ես էլ եմ ասում, այդ վիրավորողները, թեկուզ քաղաքացիները մեղավոր չեն, մարդկանց բերե հասցրել են դրան։ Ոչ մեկ հենց այնպես մարդուն չի գնա վիրավորի։ Մարդկանցից խլել են իրանց եղած չեղածը, տները, արցախցու վրա մատա թափ տալիս, մարդու հայրը զոհվել է հերոսաբար, ասում է փախած։ Այ անպատասխան, հետո ասում է լավ ներողություն։ Սա երկրի ղեկավարի դրսևորումը, բա ոչ չգիտես, տղայականով են ուզում, մարդուն վիրավորել ես, ինքնասիրությանն ես կպե, ասել ես փախած։ Էլ քո ներողությունը քանի կոպեկի արժեք ունի, այ մուտիլովշիկ։ Դե որը տես ներողությունը տիրոք ուզում է եղել, նի դիր հրաժարականդ տուր, գոնե հասկանենք դու քեզ պատժեցիր։ Կամ Ալեն Սիմոնյանը ասում է սխալ ենք, ներողություն ենք խնդրում։ Հան ինքնասերի պես ներողությունը ո՞րն է, ներողություն պետք է խնդրես, դրա պատիժն ու հետևանքներն կրես որպես պետական պաշտոնյա։ Բայց չէ, ներողություն ենք խնդրում, նորից էշությունները կանենք։ Թեկել են անգամ, այս անգամ սրբություն կհայոյեմ քաղաքացուն։ Էդ են անում, հասկանում ես։ Եվ այո, ցածրացրել են պետական պաշտոնյայի դերն ու դիրքը, դրա համար էս մեր ժողովրդի մեջ կան մարդիկ, որոնք ասում են, դե մենք էլ կարանք նախարար աշխատենք, վարչապետ աշխատենք։ Այսինքն իրանց դաշ չի լինում սրանց դեմքը, որ դա է տենց օդի պաշտոն չի էլի։ Մի հատ ստից տեղ մտնես աշխատելու, հարցնեն աշխատանքային փորձ ունես, թե չէ։ Բայց այստեղ ասենք բերել են տասնյակ տարիներ կառույցներում աշխատած մարդկանց գլխին նշանակել են անփորձ մարդկանց, օդից մարդկանց, դա էլ է վիրավորական պետական աշխատողների հանդեպ։ Պետական աշխատողներին կոնկրետ դա վիրավորանք է, որ ի՞նչ է նշանակում, մարդը 15 տարի այդ պաշտոնի համար աշխատել է, դու բերում ես օդից, չգիտեմ ում ես նշանակում։ Պետական պաշտոնյաների մասին խոսեցիք, Մանուել։ Օրինակ ինչ որ մեկը կարող է պատկերացնել, որ երջանկահիշատակ Գալուստ Սահակյանը, Արա Բաբլոյանը կամ ասենք Տիգրան Թորոսյանը, հա, ազգային ժողովի նախագահները, ասենք կանոնային քաղաքացուն լավ գրվեին։ Տենց բան ինչ որ մեկը կպատկերացնի, կամ ասենք օրինակ երկրի ղեկավարը, ասենք քաղաքացուն ասեր փախած։ Սերժ Սարգսյանը 10 տարի կառավարեց, Սերժ Սարգսյանից ընդամենը մի բառ էր, հա, որ ասեցի ա իրոք, դա էին ասում, դա էին կրկնում 10 տարի շարունակ։ Ուրիշ այսպիսի եսիմինչ վիճահարույց բան քաղաքացիների հետ տեղի չի ունեցել։ Այս մարդը համամիտ եմ, միանշանակ բոլոր մնացած ղեկավարների կողմից գոնե այդ զսպվածությունը եղել է, ինչ որ չափով իրանց դիրքի վերաբերյալ իրանք հարգանք ունեցել են ու միանշանակ այս տիպի, այս լեքսիկոնով, այս ցածրության, այս մակարդակի չի եղել եւ այո, սա ինչ որտեղ համեմատելու չի, Ընդ որում ներողություն եմ խնդրում, ես չեմ հիշում այդպիսի լեգիտիմություն, ընդ որում միմյանց նկատմամբ, հա, օրինակ Ռոբերտ Քոչարյանն ու Լևոն Տեր-Պետրոսյանը տարիներ շարունակ եղել են քաղաքական հակառակորդներ, բայց միմյանց նկատմամբ ես չեմ լսել, որ որևէ վիրավորական արտահայտություն արած լինեն։ Իսկ Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանին ասում է ներողություն արտահայտությանս համար, ասենք դա աններելի բան է, էլի, ասում է գնա էշի պես զռա, այն պարագայում, երբ որ Ռոբերտ Քոչարյանը ուղղակի օրինակ էր բերել առանց հասցեավորելու, առանց կոնկրետ անձ նշելու, այսինքն դա տղայական էլ չէ, սա գյադայական պահվածք է պետական մակարդակով, հա։ Այո, Փուչի, Խուժանի այն լակոտի պահվածք, որը բնականաբար դրանով ոչ թե Քոչարյանի կշիռն է իջնում կամ Քոչարյանին վիրավորանքը հասնում, այլ գիտես կարելի է ավելի, եթե ինչ որ որտեվ այդ լուրջ ղեկավարների պարագայում, լուրջ մտածելակերպի դեպքում այդ թեկուզ քննադատությունը, թեկուզ վիրավորանքը այտենց լակոտի ձևով այդ համացանցերի հետևում նստած մեծաբերանություն անելով չի որոշվում։ Այսինքն դու քո սկզբունքներով, քո ապրած կյանքով, քո գաղափարներով, քո
քննադատությունը հիմնավորելով կարաս դրան դիրքորոշում տաս։ Իսկ լպիրշ պահվածքը միանշանակ անընդունելի է, ցավոք սրտի այս իրականության մեջ Նիկոլենց օրակարգում շատ գրագետ ու ինտելեկտուալ մարդիկ դուրս են մնում քաղաքական պայքարներից, քանի որ չեն կարողանում, իրենց թույլ չեն տալիս իջնել հենց այդ մակարդակի։ Եվ մի խավ կա ժողովրդի մեջ, որը այդ մակարդակը ընդունում է ուժեղություն։ Այսինքն, երբ որ Նիկոլը մեծաբերանություն է անում, ասում են այ տեսակ ուժեղ էր, բայց ուժեղությունը իրականության մեջ այդպես չի գնահատվում։ Դրա համար ստիպված ես չեմ ուզում ուրիշների վրա օրինակ բերեմ, որ չնեղանան, ինքս կարամ ին վրա օրինակ բերեմ, շատ հաճախ ստիպված ես լինում իրենց սպարագայում իջացնել քո նշածողը, իջնել իրենց մակարդակի։ Հասկանաս, երբ որ երկրի վարչապետը, ազգային ժողովի նախագահան այդ մակարդակի վրեն են, դու երբ որ սկսում ես գրագետ խոսել, նույն օրինակը պետքա բերեմ ազգային ժողովի հետ կապված, այնտեղ ունենք Սերյան Օհանյան, ով շատ գրագետ մարդ է։ Այդ մարդը քաղաքակիրթ մարդ է, այդ մարդը չի կարում ելնի դրանց պես այնտեղ գորգորա, ճվճվա, հասկանաս, այդ մարդու էությունն է դա։ Հիմա ինչ-որ ուժեր, ինչ-որ մարդիկ դա համարում են թուլություն։ Ասում են ինչ է կա, ինչ պետք է անեն ազգային ժողովը էդի վժվժալու կամ ինչ-որ բարձր գոռալու համար չի, շատ էլ Նիկոլն ու իր թիմը անում են։ Էդի գիտելիքի թող մրցակցություն լինի, փաստերի, հիմնավորումների, հասկանում ես, այս ձևով է ազգային ժողովում որոշվելու ամեն ինչ, բայց իրանց պարագայում արի այդ մարդու, այդ տարիքի մարդուն, պատերազմով անցած, նստած, փորձառու, պետական մարդուն, ասա որ պետք է իջնես Վահագ Ալեքսանյանի մակարդակին, այդ Կոնջոյան, Ալեն Սիմոնյան, խոսքով ծերից ծեր թվա, սա լավ չէ։ Լեզվներին են տալիս վժում, ճվում, մեկ իրանց ուժեղ տղու տեղ են դնում, ասում են պատերազմի գնացել եք, այն օրը գնացել է, այդ Վահագ Ալեքսանյանը մոտեցել է, քաղաքացիները լարում են իրանց հայատից, այդ մարդուն կանգնի ասում է, դու պատերազմ եղել ես, այդ մարդն էլ վիրաբույժ, այդ մարդն էլ վիրաբույժ։ Ասա չէ, չեմ եղել, բա որ չես եղել, դու ինչ իրավունքով ես գնացել այն մարդուն հարցնում, պատերազմ եղել է թե չէ, ինչի չես եղել, երբ որ դու եղել ես պետական պաշտոնյա, եղել ես падգամավոր, քո ղեկավարը չի եղել, քո ազգային ժողովի նախագահան չի եղել, ձեր խմբակցությունից ոչ մեկ չի եղել։ Հասկանում ես, իրանց պաշտոնյաներից իրանք երկրի առաջնորդներն են, ոչ մեկ չի եղել պատերազմ, եկել են ուրիշներին մեղադրում են Արցախցուն, մյուսին, ասում են, փախել են, ասում են։ Բա դուք եք առաջինը փախել, որ դուք ամբողջ падգամավորներով, նախարարներով գայք մտնեիք առաջի գից։ Այդ ժամանակը լավ վերահսկեիք, նայեք ով է փախնում, դեմներն առնեիք, բա պատերազմը դուք նստել եք տակ աթոռներին, մարդկանց ասում եք կռվեք, հա կռվեք, կռվեք, հա կռվեք։ Այտենց չի լինում, նայեք Մոնտեն այտենց է պատերազմ արել։ Խի Մոնտեն ինչ պակա, Վազգեն Սարգսյանը ՊՆ նախարար էր գնում, հասնում էր առաջնագից։ Սերյան Օհանյանը իր մի ոտքով Հայաստանում մտենց խրամատ, եթե եղել է, որ ինքը չի եղել, արեք ինձ ասեք ամոթ քեզ։ Հայաստանի առաջնագծի բոլոր խրամատներում մի ոտքով այդ մարդը գնացել է։ Նիկոլը մի հատ խրամատ գնացած կա, Ալենը մի հատ բացի մեկ-մեկ իրանց PR-ի համար էս փողքի զորամասեր գնալ նկարվելուց իրանց առաջնագից գնացած կան, տեսած կան, խրամատների վիճակ ստուկած կան։ Բա ասենց մարդիկ պետք է պատերազմ հաղթեին, ասենց մարդիկ պետք է կարանային այնց անեին, որ զորքը մնար առաջնագծում, սա մեր ժողովուրդն ու մեր ազգը պետք է գիտակցի ու հասկանա։ Հետաքրքիր միտք ասեցիք, ասում է ում երեխաների արյան գնով, փաստորեն իրեն կարող են տանել 5000 երեխա սպանել, 5000 երեխա չէ, տղամարդ, չափահաս տղամարդ։ Ծնողների համար այո, երեխա։ Իրենց ծնողների համար երեխաներ։ Ու դրանից հետո, այդ զոհերից հետո կորցնել մի հատ կայացած պետություն, որը ուներ իր պետական խորհրդանիշները, իր պետական ինստիտուտները, այնտեղ ժողովրդավար ընտրություններ էին
տեղի ունենում, ուներ իր զինված ուժերը, այսինքն կայացած այն ինչ որ պետք է ունենա պետությունը, Արցախի հանրապետությունն ուներ, բայց այսօր Նիկոլ Փաշինյանը իրեն վերապահել է մտքի ոստիկանի դեր եւ մարդկանց ասում է դուք Արցախ բառը մի օգտագործեք։ Դա նշանակում է տարածքային պահանջներ, այսինքն պատմական հիշողությունը ուզում է վերացնի հայ ժողովրդին, ոնց կարելի է պատմություն, լավ, հիմա մերը չի, հասկացանք, այս պահին մերը չի, կամ ոչ մեկ չի ասում գնանք, բան են անում, հետ վերադարձի հարց են բարձրացնում, ասում են գնանք այնտեղ ապրենք։ Ոնց որ հիմա հայերը ապրում են Ջավախքում, չէ՞։ Իրանց տներում, այդ մարդիկը տեղ ծնվել, մեծացել են, դա իրենց հայրենիքն է։ Իրանք իրավունք ունեն հետ վերադարձ, ասում է հետ վերադարձը անվտանգության սպառնալիք է։ Այսինքն սա ինչ մոտեցում է։ Դե թող այդ համեմատականն էլ տանեն նախկինի հետ, արդյոք նախկինում ինչ որ մեկը կհամարձակվեր դուրս գար ժողովրդին ասեր Արարատ Սարի անունը չտակ։ Արցախը դեռ չեմ ասում, Արցախը մերն էր։ Արևմտյան Հայաստան, օրինակ ես ելնեի փողոցներում ասեի Արևմտյան Հայաստանը մերն է, ինչ որ պետական ղեկավար հանկարծ իրան թույլ տար գար ասեր տենց բաներ չխոսաս։ Մի ամբողջ ազգ ու ժողովուրդ այդ պետական ղեկավարի գլուխն ինչ կաներ։ Այսինքն այն ժամանակ ինչ հայրենասիրություն էր տիրում երկրում, եւ հիմա ինչ աշճանի են իջացրել մեր ժողովրդի հայրենասիրությունը եւ երբեք մարդկանց մտքով չէր անցնի, որ կգա մի ժամանակ, որ մեզ կասեն, մոռացեք Արցախի անուն դաժե մի տվեք, հասարակ ժողովրդին, ախր պետական պաշտոնյաներին չեն ասում, ընդդիմադիրներին էլ չեն ասում, իրանք ժողովրդին են ասում մոռացեք, իրանք որ խոսում են անկախությունից, ազատությունից, չգիտեմ, այսպիսի բաներից, եւ ժողովուրդը պետքա հարց տա։ Պետքա ժողովուրդը հարց տա։ Լսվում է։ Հա։ Ժողովուրդը պետքա հարց տա դուք ինչքանով եք անկախ ու ազատ այսօր, երբ որ Ալիևը ասել է պետքա փոխեք Հայաստանի սահմանադրությունը, Նիկոլ Փաշինյանն էլ մեր ժողովրդին կանգնել է, ասում է եթե չընդունենք էտի, չկատարենք էտի, այսինքն չփոխենք սահմանադրությունը, պատերազմը անխուսափելի է։ Մի ամիս առաջ բայց ասում են սա հարցերը լուծվել է, այդ պատերազմի վտանգ չկա, всё, պրծավ։ Սա հարցերը տեղնա դարերով խաղաղության մեջ ենք, երբ որ Ամերիկայի փոխնախագահային բերել էին, այդ քարոզչությունն էին անում ժողովրդի մեջ։ Հիմա էլ ասում է, չէ, սահմանադրությունը Թումանյանի կկուն ու աղվեսն է, ամեն անգամ գալիս է հեսակասի սահմանադրություն, խեղճացար փոխիր սահմանադրությունը, պետականությունդ կխարխլվի, երկրի ներսից Նիկոլի ձեռքերով քանդի, եկեղեցին հենա քանդում է, վաղը 300,000 ադրբեջանցու բնակեցումը կասի չարիր, հենա տապորը բերում եմ, տես ծառը կտրեմ, նույն պատմությունը, էլի վախից կբռնի կասի պետք է բերենք էտա, ուզում եք խաղաղություն, 300,000 ադրբեջանցի պետք է բնակեցնենք, Ալիևը կդնի ինձ պայմաններ, երկիրը ներսից կվերցնի եւ վերջում էլ ինչ կլինի նույն Արցախի իրավիճակը, կվերցնի կարևոր ճանապարհները, պետական կարևոր կառույցները, դրանք կանջատի ներսից, կասի հայերը ուզում են թող մնան ապրեն, բայց Ալիևի վերահսկողության տակ, այստեղ որ հայը կհամարձակվի էլ ապրի, թող ամեն հայ իրան հարց տա։ Շատ լավ, հետևենք քաղաքական պրոցեսներին, շնորհակալ եմ այս զրույցի համար եւ կրկին խնդրեմ մեր հեռուստադիտողին, որ հավանեն այս տեսանյութը, գրեն իրենց կարծիքը եւ նաեւ բաժանորդագրվեն ալիքին։ Շնորհակալություն։